Զանգեզուրի միջանցքն արդեն իրականություն է։ Ալիևի նոր հայտարարությունը Arblog.info.com գրում է. Տեսանելի ապագայում կվերականգնվեն Ղարաբաղի բոլոր ազատագրված տարածքները եւ առաջին տարածքը, որտեղ կկարողանան վերադառնալ տեղահանվածները, կլինի Զանգիլանը։ Հենց այնտեղ իրականացվում Ագալի գյուղի վերականգնման պիլոտային ծրագիր, որով հետագայում հիմք կդրվի այլ բնակավայրերի վերածննդի համար։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, փոխանցում է Info24.com-ը։ Ալիևը նշել է նաև, որ Զանգիլանի Կովսականի միջազգային օդանավակայան նշահագործման կհանձնվի այս տարի։ Վստահ եմ, որ այս օդանավակայանը շատ մեծ գործառույթներ է ունենալու, որովհետև մենք Զանգիլանը տեսնում ենք որպես ապագայում միջազգային տրանսպորտային և լոգիստիկ կենտրոն, դա կապահովեն տարածքի աշխարհագրական դիրքը, միջազգային շուկաներին մոտ լինելը և այլ գործոններ։ Ինչ վերաբերում է Զանգեզուրի միջանցքին, ապա այս միջանցքն արդեն իրականություն է։ Եվ Երկաթգիծը և Զանգիլանի շրջանի տարածքով անցնող մայրուղին ոչ միայն կկապեն Ադրբեջանի հիմնական մասը Նախիջևան ինքնավար հանրապետության հետ, այլև կդառնան միջազգային բեռնափոխադրումների նոր երթուղի, կլինեն միջազգային երթուղի։ Հետևաբար և միևնույն ժամանակ նախկին ներքին տեղահանվածների համրության համար մենք արագորեն կառուցում ենք 4 և 6 գոտիներով ճանապարհ։ Այս ճանապարհի փուլային շահագործումը կսկսվի հաջորդ տարի, ասել է Ալիևը։